Սիրելի այրենակիցներ, ներողություն եմ խնդրում, որ ձայնս այդքան էլ պատշաճ չէ, բայց կփորձեմ հիմնական մի քանի շեշտադրումների անդրադարձ կատարեմ. Շատ խոսվեց նոյեմբերի 9-ից նոյեմբերի 10-ը դեպքերի մասին. Ես կարծում եմ այս 21-րդ դարի տեխնոլոգիաների պայմաններում շատ հեշտ է պարզել յուրաքանչյուրը ինչ արձագանք է տվել, ինչ դիրքորոշում է հայտնել եւ այլն։ Այդ թվում նաեւ իմ դիրքորոշումը բոլոր դեպքերի, որոնք տեղի էին ունենում։ Բայց ես ուզում եմ մեկ հանգամանք հիմա բացահայտեմ, որը կարծում եմ շատերը տեղյակ չեն։ Գիտեք, որ նոյեմբերի 10-ին կառավարության շենք մտած անձանց մեջ եղել են մարդիկ, որոնք մուտք են գործել հետևյալ պատճառաբանությամբ։ Բառացի եմ մեջ բերում սա ի դեպ քրեական գործի փաստական տվյալներից։ Մուտք էին գործել կառավարության շենք, որպեսզի օգնենք, որ Նիկոլ Փաշինյանը չստորագրի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Գիտեք ինչի էր այդպես, որովհետև տարբեր տեղեկատվական նույն տեխնոլոգիաներով, Facebook-յան էջերով տարածվում էր այն միտքը, որ գիտեք, ստորագրությունը չկա, որտեվ առաջին օրինակը երբ հրապարակվեց Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրությունը առկա չէր։ Եվ նույնիսկ կարող եմ ասել ձեզանից շատ շատերի հետ համագործակցող անձինք Facebook-ում շատ ակտիվ, հենց այդ միտքն էլ քարոզում էին։ Սիրելի այրենակիցներ, ես նորություն չեմ ասի, որ առնվազն վերջին 3 տարիների ընթացքում տեղեկատվության, իրականության հետ կապված մանիպուլյացիայի բազմաթիվ դեպքեր եղել են։ Եթե ձեզանից մեկը, սիրելի այրենակիցներ ջան, մտածում է, որ նախկինում ամեն ինչ փայլուն է եղել, որ Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության էջերը բոլորը փայլուն մի իրավիճակի մասին են, այդպես չէ։ Խնդիրներ եղել են, լուրջ խնդիրներ են եղել, բայց ամբողջ հարցը այն է, որ ձեր ժամանակել է եղել։ Քաղաքացիական պայմանագիր, կուսակցության, իշխանության ժամանակ վերջին 3 տարիների եւս եղել են։ Բայց տպավորությունը այն է, որ դուք միշտ փորձում եք դրա մասին երբևէ չխոսել։ Դուք ոչ խոսում եք, այսպես ձևակերպեմ, փոքր ու միջին խնդիրների մասին, ոչ էլ խոսում եք մեծ, տիտանական, արհավիրքի ազնող խնդիրների մասին։ Դուք ուղղակի չեք խոսում դրա մասին։ Ես կարող եմ նաև մի բան ասել։ Այն, որ Հայաստանի Հանրապետության 680,000 քաղաքացի, մեր քույրերը եւ եղբայրները ձայնը տվել են քաղաքացիական պայմանագրին, դա իրենց ընտրությունն է։ Ճիշտ նշեց Էլինար Վարդանյան, մոտ 400,000 անձ էլ ձեզ դեմ է եղել։ Իդեպ մասնակցություն չի առաջանում, թե ոնց ստացվեց, որ 400,000 անձ ձեզ դեմ էր։ Եվ մի բան էլ, կարող եք ունենալ անկեղծություն եւ ասել, որ նույն այդ 680,000 քաղաքացիների մեջ էլ կան մարդիկ, որոնք մինչ օրս օրինակ մտածում էին, որ նոյեմբերի 9-ին, ես իսկապես այս օրինակը վստահ եմ, շատ շատերը տեղյակ եք, որ Ռոբերտ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանին գերի էր վերցրել։ Ախր սենց տեղեկություններ են տարածում հենց ձեր հետ ուղղակիորեն ասոցացվող Facebook-յան էջեր, ԶԼՄ-ներ եւ այլն, ու որ ստիպում էին, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրի այդ փաստաթուղթը։ Այսօր խոսվեց ԶԼՄ-ների մասին, ես կխնդրեի, որ այդ հավասարության նշանը եւս դրվի։ Խոսում ենք Արցախի արծի բանակցությունների շրջանի մասին։ Ես չեմ կարող հավակնել այնպիսի կարգավիճակի, որ ասեմ, ես ամբողջությամբ տիրապետում եմ Արցախի բանակցությունների գործընթացը։ Ես կարող եմ հստակ ասել, որ մադրիդյան սկզբունքների վերաբերյալ փաստաթղթին հստակ տիրապետում եմ։ Շատ հստակ, որովհետև դա ի վերջո ազգերի ինքնորոշման իրավունքը ֆիքսելու փաստաթուղթն է։ Կարող եմ արդյոք բարձրաձայնել հետևյալ միտքը, առաջարկը։ Վերջին 3 տարիների եւ նախորդող տարիների բոլոր կոմունիկեները, փաստաթղթերը, թող բոլորը հրապարակվեն, ի վերջո ձեր իշխանությունը ասում էր նրա մասին, որ սկսել ենք զրոյական կետից, որ լրիվ նոր բանակցություններ են ընթանում։ Եկեք տեսնենք որն էր այդ բանակցությունը։
Եկեք իսկապես հայ հասարակությանը լրիվ շիտակ դա ցույց տանք։ Այդ միտքին եմ ուզում անդրադառնալ, որ ժողովուրդը կայացրել է իր դատավճիռը։ Առնվազն այն հասկացա, որ վստահ ենք բոլորս, որ խոսքը չի գնում իրավական գործընթացի մասին։ Քավլից այս հարցում ի դեպ համաձայն ենք փաստորեն։ Բայց մի բան էլ կա, չէ՞, ժողովուրդը արդյոք ունի ամբողջ տեղեկատվություն։ Չունի։ Դրան հակադրվում այն միտքը, որը նաև շատ հաճախ խոսվում է ազգային ժողովից, առնվազն այս օրերին նկատել եմ, որ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողով է ստեղծվելու։ Բայց քննիչ հանձնաժողովը երբեք իրավապահին չի կարող փոխարինել, երբեք։ Կառավարության ծրագրում իրավապահ համակարգի, դատական համակարգի վերաբերյալ դրույթներում գրված է, որ պետք է լինի անկախ վստահություն վայելող նախաքննական մարմիններ։ Անկախ նախաքննական մարմինը չի կարող լինել այնպիսին, որ 2020 թվականի դեկտեմբերի 12-ից հետո նույնիսկ քնչական գործողություն կատարած չլինի Արայիկ Հարությունյանի վերաբերյալ։ Ես ի դեպ, ի տարբերություն այստեղ ներկա գտնվող շատերի իշխանական կողմից, ես երբեք ոչ մեկի անմեղության կանխավարկածը չեմ խախտում։ Ես բարձրաձայնում եմ խնդիր այդ նույն անմեղության կանխավարկածը պահպանելով, բայց քնություն պարտադիր պետք է կատարվեր։ Բայց փաստորեն ոչինչ չի արվում։ Հիմա ժողովուրդը իր գնահատականը կայացնելուց կարար ինչ որ նշանակություն ունենար, եթե օրինակ այս ընթացքում պատշաճ քնություն լիներ։ Կարող էր, թե ոչ։ Մյուս հանգամանքը, մենք խոսում ենք նրա մասին, որ դատական համակարգի վերաբերյալ առնվազն կառավարության ծրագրում որոշ հանգամանքներ դրա վերաբերյալ կարդացել են, թե ինչ գործողություններ պետք է կատարվեն։ Կոնկրետ գործողություններ ի դեպ նշված չեն, բայց ես մի հատ հանգամանքն էի ուզում նշել, որը ուղղակի այս ամբողջ իրականության հետ առնչություն ունի։ 2019 թվականի ծրագրի մեջ գրված էր հետևյալ միտքը, որ իշխանությունները պետք է գործնական կիրառում ապահովելու համար այլընտրանքային խափանման միջոցների մասով որոնց դրական փոփոխություններ անեն, ինչպես նաև քաջալերեն նման միջոցների կիրառումը։ Երբ մենք խոսում ենք քաղաքական հետապնդումների, բռնապետության մասին, ախր ոնց ա ստացվում, որ 19 թվականին դուք գրում եք, ասում եք քաջալերելու ենք այլընտրանքային խափանման միջոցները, բայց ստացվում է Հայաստան խմբակցությունից մենք ունենք 3 կալանավորված պատգամավոր։ Ի դեպ, ուզում եմ սա էլ շատ շիտակ ասեմ մեր սիրելի այրենակիցներին, խոսքը չի գնում է գործերը կարճելու մասին։ Դուք լսել եք մեզ այնպես, որ գործը կարճեք, քնություն մի արեք։ Մենք ասում ենք կալանավորում չպետքա լինի, թող լինի այլ խափանման միջոց, բայց չի լինում։ Սա հարցականներ առաջացնում է, թե ոչ։ Ես նաև ուսումնասիրել էի արտաքին հարաբերությունների վերաբերյալ բաժին այս ծրագրի։ Այնտեղ գրված էր, որ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է լինեն առանց նախապայմանների։ Թուրքիայի հետ հարաբերություններ առանց նախապայմանների։ Առանց նախապայմանների մասին, Թուրքիայի հետ հարաբերությունների մասին առաջին անգամ խոսել էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Շարունակվել էր այն երկրորդ, երրորդ նախագաների օրոք, շարունակվել էր։ 3 նախագաներից որ մեկի պաշտոնավարման ժամանակ, ինչպես ասել էր Վլադիմիր Վարդանյանը, այն ձեր գործընկերը, միջազգային իրավունքը սպանում էին, սպանողը Թուրքիան ա եղել։ Ես շատ շիտակ ուզում եմ նայելով ձեզ այն շատերի աչքերին ասեմ հետևյալը. Իմ համար Իլհամ Ալիևը և Էրդողանը միջազգային հանցագործներ են, որոնք պետք է պատժվեն։ Ի դեպ, ձեր գործընկերներից մեկ ասում էր, միայն պետությունն է միջազգային հանցագործությունների սուբյեկտ, Հռոմի ստատուտը կարդացեք, տենց բան չկա, անձինք էլ են լինում, ու այդ երկու անձինք պետք է պատժվեն այն բայրակթարներով, որով մեր տղաներին սպանում էին։ Այդ բայրակթարը գիտեք չէ ում անունով ա, միջազգային հանցագործ Էրդողանի ազգականինը։ Հիմա ուզում եմ զուտ մի հատ բանը հասկանամ, դուք ևս համարում եք այդ մարդուն միջազգային հանցագործ, և արդյոք նախապայման չպետքա լինի
որ Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունները պետք է միջազգային պատասխանատվության ենթարկվեն։ Արդյոք դա չպետք է լինի նախապայման, ոչ թե առանց նախապայմանների։ Շնորհակալություն։